Ողջույն, սիրելիներս։ Այսօր մարտի 19-ն է, լուսնային 27-րդ օրը։ Լուսինը գտնվում է ձկներ նշանում։ Լուսնային 26-րդ օրը սկսվում է մարտի 19-ին առավոտյան ժամը 06:29-ից մինչև մարտի 20-ը ժամը առավոտյան 07:41-ը։ 1 ամբողջ օր։ Խորհրդանիշը դա եռաժանի Նեպտունի կախարդական փայտիկի մասին է խոսքը։ 27-րդ լուսնային օրը ցանկացած բիզնես սկսելու լավագույն օրերից մեկն է։ Այս պահին լուսինը օգնում է մարդկանց հաղթահարել բոլոր տեսակի խոչընդոտները, հաղթահարել կյանքի ցանկացած խնդիր։ Այսօր հատկապես լավ է լսել ձեր ներքին ձայնին և ինտուիցիային։ Այսօրը լավ է գիտելիքներ նաև ձեռք բերելու համար։ Ձեռք բերված գիտելիքն է, որ մեծ օգուտներ կբերի ու պահանջարկ կլինի մոտ ապագայում։ Լավոր է տարբեր մարդկանց հետ շփվելու համար, բայց դա չի բացառում կոնֆլիկտային իրավիճակները հարազատների և ընկերների հետ։ Աշխատեք այսօր շատ ագրեսիվ չլինել և խուսափեք տարաձայնություններից։ Փորձեք լավ լսել ուրիշներին և ուշադիր լինել շրջապատում կատարվող իրադարձությունների նկատմամբ։ Այդ դեպքում դուք հնարավորություն կունենաք լուծելու այն խնդիրները, որոնք ձեզ անհանգստացնում էին որոշ ժամանակ։ Օրն անցկացրեք ձեր ընտանիքի, ընկերների շրջապատում, որպեսզի չձանձրանաք։ Լավ օր է ներողություն խնդրելու այն մարդկանցից, ում ժամանակին վիրավորել եք, նվիրատվություն անելու կամ պարզապես անծանոթ մարդկանց օգնելու համար։ 27-րդ լուսնային օրը բիզնեսի և ֆինանսական գործարքների համար լավագույն օրերից մեկն է։ Այն նաև լավ է պարտքերը մարելու համար։ Եթե այսօր ծրագրել եք ճամփորդություն, ոչ մի դեպքում մի հետաձգեք այն։ Այսօր լուսինը կօգնի բոլոր ճանապարհորդներին։ Ցանկացած ճամփորդություն կբերի բազմաթիվ հաճելի բացահայտումներ և անակնկալներ։ Նույնիսկ վատ եղանակը չի կարող փչացնել ձեր հանգիստը։ Շատ լավ ժամանակ է գիտական գործունեության, խորացված վերապատրաստման, տեղեկատվության հավաքագրման և վերլուծության, թեստերի, հարցումների համար։ Ստեղծագործող մարդիկ այսօր կարող են ոգեշնչման աղբյուր ունենալ և նրանք կարող են ամբողջությամբ անցնել աշխատանքի։ Այսօր ինտուիցիան և 6-րդ գայրանը բարձր կլինեն։ Վստահեք նրանց, և դրանք կօգնեն ձեզ ելք գտնել թվացյալ փակուղուց։ Առողջություն։ Ուշադրություն դարձրեք ոտքերին, ձեռքերին, հատկապես մատերին։ Վահանաձև գեղձին նաև։ Այս օրգաններին վիրահատություններ չի կարելի, իսկ ուրիշ օրգաններին կարելի է։ 27-րդ լուսնային օրերին առաջացող հիվանդությունները վտանգավոր չեն և երկար չեն տևում։ Սա նաև լավ ժամանակ է առողջությունը բարելավելու համար։ Այսօր նաև խոցելի են ավշարային հանգույցները։ Աշխատեք այսօրը չօգտագործել տարբեր քիմիական նյութեր, քանի որ դրանք կարող են առաջացնել անսպասելի ռեակցիա և առողջական բարդություններ առաջացնեն։ Այսօր խորհուրդ է տրվում բացառել ալկոհոլային խմիչքները։ Եվ նաև խմեք քիչ հեղուկներ և մի կերեք աղի մթերքներ, աղի վարունգ, ծովատառեղ, որպեսզի արյան ճնշման բարձրացումներ չլինեն։ Խորհուրդ չի տրվում ծանր ֆիզիկական աշխատանք կատարել, եթե հոգնած եք զգում ձեզ, ապա փորձեք անպայման հանգստանալ։ Բարենպաստ օր է բոլոր տեսակի տնային գործերի համար, սակայն վերանորոգումն ու շինարարությունը խորհուրդ չի տրվում սկսել այսօր, բայց ավելի լավ է ավարտին հասցնել արդեն սկսած գործը։ 27-րդ լուսնային օրը լավ շրջան է բիզնեսով զբաղվելու համար, բայց չի բացառվում, որ այս շրջանը նույնպես կարող է հղի լինել վտանգներով։ Լավ նայեք ֆինանսական գործարքներին, ուշադիր ուսումնասիրեք փաստաթղթերը, նաև նոր պայմանագրեր կնքելու համար, հա, եթե պետք է փաստաթղթեր ստորագրեք։ Այս լուսնային օրերին բարեգործությանը ուղղված միջոցները ստեղծում են բարենպաստ կարմա և հետագայում վերածվում շահույթի և ոչ միայն հոգևոր, այլև նյութական։ Լուսնի 27-րդ օրը բարենպաստ է ռոմանտիկ ժամադրությունների ու հանդիպումների համար, բայց միայն այն դեպքում, եթե դրանք տեղի են ունենում հանգիստ կամ մեկուսի վայրերում։ Եթե որոշել եք հարսանիք անել 27-րդ լուսնային օրը, ապա հիշեք, որ հարսանիքը պետք է լինի հանգիստ, և որքան հանգիստ լինի տոնակատարությունը, այնքան ավելի ամուր կլինի ընտանիքը։ Ընդհանրապես լավ ժամանակ է ընտանիք կազմելու համար, հատկապես հասուն և բարդ զույգերի համար, և նաև լավ ժամանակ է պայմանավորված ամուսնության համար։ Հարմար օր է նաև նշանադրության համար։ Եթե ցանկանում եք սանրված կանել 27-րդ լուսնային օրը, ապա հիշեք, որ ձեր մազերը շատ դանդաղ են աճելու։ Բայց դրանում կա նաև դրական կողմ, քանի որ դուք կկարողանաք երկար պահել ձեր սանրվածքը,
Մազերը ներկեք բնական նյութերով, դա ձեզ առողջության և հարստության էներգիա կհաղորդի։ 27-րդ լուսնային օրը բեղմնավորված երեխաները հաճախ նման են իրենց ծնողներին, հատկապես եթե ծնողները նուրբ և բարի մարդիկ են։ Նման մարդը բարի է, սիրող և համբերատար, բայց հարկավոր չէ չարաշահել նրա համբերությունը, հակառակ դեպքում նա կարող է զայրույթի ժամանակ չմտածված գործողություններ կատարել։ 27-րդ լուսնային օրը ծնված երեխան թույլ բնավորությամբ փափուկ մարմնով կլինի։ Նրա տրամադրությունը անընդհատ կփոխվեն։ Այս օրը հաճախ ծնվում են ճանապարհորդներ, թափառաշրջիկներ, երազողներ և միստիկներ։ Ունակ են իդեալական սիրելու, բայց եթե դրան չհասնեն, կարող են ընկնել մելամաղձության մեջ, խորտակվել, հարբել կամ սկսել թմրանյութեր օգտագործել։ Եթե ձեր ծնողներին չի հաջողվել սովորեցնել ձեզ ինքնուրույն որոշումներ կայացնել և պաշտպանել դրանք որպես երեխա, ապա հասուն տարիքում դուք դժվար ժամանակներ կունենաք։ Այսօրվա երազների պատկերները շատ խորհրդանշական են և պահանջում են ճիշտ մեկնաբանություն։ 27-րդ լուսնային օրերի երազները իրականանում են։ Երազները պարունակում են շատ օգտակար տեղեկություններ, բայց շատ դժվար է ճիշտ մեկնաբանել։ 27-րդ լուսնային օրը ուխտագնացություններ կատարելու ամենաբարենպաստ շրջանն է։ Քարերը՝ զմրուխտ, լազուլի, լապիս, յասամանագույն, թափանցիկ, ամետիստ, ադուլլարիա, վարդագույն և ազնվավուն մորու, քվարց։ Եվ իհարկե լուսինը ձկներում համարվում է ամենաառեղծվածայինը։ Նա այնտեղ կլինի մարտի 19-ին ժամը 19:17-ից մինչև մարտի 21-ը ժամը 20:02 ռոպեն։ Այս օրերին հեշտ է ենթարկվել ուրիշի ազդեցությանը, աղանդներից զգույշ եղեք, գայթակղվելու վտանգը մեծ է, նաև ուշադիր եղեք ալկոհոլին և թմրամիջոցներին, քանի որ այդ կախվածության վտանգը ևս մեծ է։ Օրգանիզմը շատ զգայուն է դառնում դեղամիջոցների, ինչպես նաև ալկոհոլի նկատմամբ, նաև թունավորումներ կարող են լինել։ Եթե սիրահարվեք այս երկու օրվա ընթացքում, ապա դա կլինի շատ զգացմունքային, նուրբ, գեղեցիկ և անկեղծ։ Եվ իհարկե մաշկի խնամքը, խոյերը, կույսերը և կշարքները պետք է նվազեցնեն հեղուկի քանակը և բացառեն թունդ ըմպելիքները։ Ջրային պրոցեդուրաներ կարող են անել բոլոր նշանները բացի այդ եղջյուրից։ Արգելվում է ոտքերի վիրահատությունը, կոշտուկների և ներաճած եղունգների հեռացումը։ Եթե ձեր մաշկը զգայուն է, ապա նոր կոսմետիկ միջոցներ մի փորձեք։